Ստամբուլի 22-րդ Եվրասիական տնտեսական գագաթնաժողովին, որը կազմակերպվել էր Մարմարախմբի ռազմավարական և սոցիալական հետազոտությունների հիմնադրամի կողմից, Ադրբեջանը մասնակցել է ընդարձակ պատվիրակությամբ, որում ընդգրկված են Ադրբեջանի նախագահի հասարակական և քաղաքական հարցերով օգնական Ալի Հասանովը, խորհրդարանի փոխոսնակ Վալե Ալեսկերովը, էներգետիկայի նախարար Փարվի Շահպազովը, ոչ կառավարական կազմակերպությունների և մամուլի ներկայացուցիչներ. Երկօրյա գագաթնաժողովի օրակարգում դրված են տեխնոլոգիաների զարգացման և մարդկության ապագայի հետ կապված հարցեր, արհեստական ինտելեկտի դերը տնտեսության և էներգետիկայի ոլորտներում, ջրային ռեսուրսներին և էներգիայի վերաբերող հարցեր. Եվրոպական աշխարհամասը աշխարհի այն մասն է, որտեղ լիովին ապահովում են Ադրբեջանի շահերը տնտեսական, քաղաքական, հասարակական, աշխարհակաղակական, էներգետիկ, տրանսպորտային և ենթակառուցվածքների ոլորտում։ Ադրբեջանն այդ ուղղությամբ ակտիվ քաղաքականություն է վարում։ Կուզենայի խոսել որոշ նախագծերի մասին։ Ադրբեջանը, որը Եվրոպան կապում է Ասիայի հետ, այն երկրներից է, որոնք իրենց ավանդն են ներդնում մեծ մետաքսե ճանապարհի կառուցման գործում։ 2017 թվականին Բաքու Թբիլիսի կարճ երկաթգծի գործ Ցարկումը ցուցադրեց, որ Թուրքիան և Ադրբեջանը առաջատար երկրներ են, որոնք կարևոր դեր են խաղում Եվրոպայի և Ասիայի միավորման գործում։ Այս համատեքստում կարելի է նշել նաև Վրաստանին։ Թուրքիայի ազգային մեջ ժողովի նախագահ Բինալի Յիլդրիմն նշել է, որ այս գագաթնաժողովը նպաստում է մեր մոլորակում, այդվում Եվրասիա մայր ցամաքում խաղաղության և անվտանգության հաստատման գործում։ Նա ընդգծել է, որ Եվրասիա մայր ցամաքի երկրները կայուն զարգացման հասնելու համար պետք է համագործակցեն բոլոր ոլորտներում։ Բինալի Յիլդրիմը կարևորել է պատմական մետաքսե ճանապարհի վերականգնումը, ինչպես նաև Թուրքիայի, Ադրբեջանի և Վրաստանի կողմից իրականացվող համատեղ նախագծերը։ Bir sorun olduğunda aklımıza önce savaş ve çatışma gelmemeli. Խնդիրներ առաջանալու դեպքում չի կարելի անմիջապես մտածել պատերազմի և հակամարտության մասին։ Տվյալ փուլում կարևոր է քննարկել այն հարցերը, որոնք վիճաբանության պատճառ են դարձել երկրների միջև։ Եթե ուշադրություն դարձնեք, ապա կտեսնեք, որ ահաբեկչությունների և հակամարտությունների թվով առաջատար մայր ցամաքը Եվրասիան է։ Ադրբեջանի էներգետիկայի նախարար Փարվի Շահպազովը իր հերթին Եվրասիական տնտեսական գագաթնաժողովի գործունեությունը գնահատել է որպես հաջող համագործակցության ձևաչափ, որը խրախուսում է խաղաղությունը և երկխոսությունը։